Ինչպես գիտենք, սեպտեմբերի 3-ին Նինոս Մինդայում տեղած ուժեղ կարկուտ, որը մեծ վնաս հասցրեց բնակչությանը։ Վերջինիս արդյունքում բնակիչների չատերը պարտադրված էին փոխել տների կտուրների թիթեղները նորով, քանի որ այն բոլորովին շարքից դուրս էր եկել։ Այս ամենի արդյունքում նրանցից չատերի բակերում հավաքվել էր կոտրատված թիթեղների թափոններ, որոնց մաքրման աշխատանքով զբաղվում է կոմունալ ծառայությունը։ Ինչպես գիտենք, այս տարի տեղացած կարկուտը մեծ աղետեր Նինոս Մինդայի բնակիչների համար, քանի որ այն վնասել էր տանիքները, կտուրները, և մայրիկս նույնպես ստիպված եղավ փոխել կտուրը, քանի որ նրվությամբ վնասվել էր, ծակծկվել էր, փոխեցինք, և մնացորդը մնացել էր, մի շաբաթ է մնացել էր Բաքում։ Դիմեցինք Նինոց Մինդայի կոմունալ ծառայության պետ Անդրանիկ Բդոյանին, և նա օպերատիվ կերպով կազմակերպեց աշխատանքները, եկան աշխատակիցները և միահամուռ կերպով մաքրում են բակը։ Իդեպ ես էլ փորձեցի միանալ նրանց, բայց նրանք չթողեցին, ասացին, որ դա նրանց աշխատանքն է։ Ու տեղյակ ենք նաև, որ մեր շրջանում շատ մարդկանց կտուրներ են վնասվել, և նրանք նույնպես դիմել են, և նրանց խնդրանքը նույնպես շատ արագ կերպով կատարվել է։ Շնորհակալություն ենք հայտնում կոմունալ ծառայության պետին, Անդրանիկ Բդոյանին և աշխատակիցներին։ Քաչեր։